Ինչն է ձեզ կաշկանդում, պարոն Անդրեասյան, չեք հրապարակում 40 կոռումպացված դատավորների անունները։ Դուք ասեցիք, կա 40 կոռումպացված դատավոր, բայց մինչ օրս անուններ չեք տալիս։ Շատ լավ, շատ լավ հարց եք տալիս։ Ընդ որում մի քանի անգամ նշել եմ, որ այդ տվյալները, որոնք ես ստացել եմ որպես մարդու իրավունքների նախկին պաշտպան։ Երբ որ ինձ օրինակ գալիս էր փաստաբանը իմ հետազոտության, իմ զեկույցի ժամանակ, ասում էր, որ այսպիսի նույնիսկ աշխարհի առաջարկ է եղել եւ այլն, ես չէի կարողանում ոչ այն ժամանակ հրապարակել դա, ոչ դիմել ոստիկանություն կամ իրավապահ մարմիններ, որովհետեւ օմբուդսմենը ունի պարտավորություն իրեն վստահված գաղտնիքը պահել գաղտնապահության մեջ, այսինքն խորհրդապահական է, եւ այդ անունները, որոնք ես ունեցել եմ, որոնցից տեսել եմ, օրինակ մի քանիսը դուրս են մնացել, մի քանիսը թոշակի են անցել այդ իմ իմացած տվյալներից, իրենց քանակը նվազել է, եւ ես իմ հարցազրույցներում ոչ թե այն ժամանակ ասել եմ մի թիվ, ու քանի որ շատ շահարկվեց, այլևս թիվ չեմ ասելու, որտեւ այդ ինֆորմացիան ոչ թե քաղաքացի Կարեն Անդրեասյանի, ոչ թե նախարար Անդրեասյանի ինֆորմացիան է, այդ ինֆորմացիան օմբուդսմենի ինֆորմացիա է, որը երբ որ ես օգտագործեցի առաջին իմ հարցազրույցներում, համարում եմ, որ սխալ արեցի, որովհետեւ դա շահարկումների տեղիք տվեց, եւ դրա համար դադարեցրել եմ այդ տեսակ վեր եւ այլն հրապարակել։ Բայց ես ուղղակի բացատրելու համար ինչ հիմք եմ ունեցել նման հայտարարություն անելու, ասեցի, ինձ գաղտնի, հարյուրավոր ինտերվյուներ ենք անցկացրել, հարյուրավոր մարդկանց հետ ենք զրուցել, մեզ տրվել է կրկնվող անուններ, թե ովքեր են կոռումպացված։ Հիմա չեք տալիս, պարոն Անդրեասյան, այդ անունը, որտեւ եթե ես հիմա որպես արդեն ոչ օմբուդսմեն, բայց գնամ ոստիկանություն կամ ինձ օրինակ կանչի հրավիրեցին 6-րդ վարչությունում, դեռ մինչև նախարար նշանակվելս էր հեղափոխությունից հետո, եւ ինձ օրինակ ասեցին, գործեք քննության ենթարկվում այնտեղ հենց իմ զեկույցի հիման վրա, եւ օրինակ ինձ խնդրեցին, որպեսզի ես ներկայացնեմ տվյալները, այսինքն այն հիմքերը, որից ես արել եմ դատական զեկույցը, ես ոստիկանությունում էլ բացատրեցի, որ եթե ես հիմա սկսեմ տվյալներ տալ, ես պետք է բացահայտեմ իմ աղբյուրները, ինչպես է որ լրագրողի աղբյուրը դուք չեք բացահայտում, օմբուդսմենին էլ ավելի պաշտպանված է, եթե Քնար Մանուկյանը ինձ գա ասի Պողոս Պողոսյանը կաշարք է ուզել, ես հիմա էլ չեմ կարողանա, 20 տարի հետո էլ չեմ կարողանա, եթե ինձ Քնար Մանուկյանը չասի, որ արդեն ես պատրաստ եմ ցուցմունք տալ, հետևաբար այս են գաղտնի աշխատանքն, իմիջալոց մենակ դատավորներ չէ, ես շատ մեծ քանակի ինֆորմացիա եմ տիրապետել ստացել որպես օմբուդսմեն, այսօր սկսած կներեք լրագրողներից մինչև նախկին պաշտոնյաներ եւ ընդդիմադիրներ, հսկայական քանակի ինֆորմացիա է, որ ինձ տրվել է խորհրդապահական նույն սկզբունքով, եւ ես դա խախտելու դեպքում էթիկայի եւ նաեւ ինչ որ իմաստով օրենսդրության լուրջ խախտում կանեմ, դրա համար չեմ հրապարակում այդ 40 անունները։ Ինչ եք անում, եթե չեք հրապարակում։ Դա քաղաքական վարույթները հարուցում եք, գնում է ԲԴԽ, դատավորները պատասխանատվության չեն ենթարկվում։ Դե տեսեք, այստեղ էլ մի քիչ համաձայն չեմ հարցի ձևակերպման հետ, ինչու, որովհետեւ նախ երբ որ ես օրինակ քաղաքական հիմա վարույթ եմ հարուցում, ես չեմ նայում, որ գիտեք այս դատավորի մասին ինձ 20 հոգի ասել է, որ կոռումպացված է, ես նայում եմ, որ այդ դատավորը կոնկրետ այդ ակտով ինչ որ սխալ բան արել է, թե ոչ, եւ այդ դրամաբանությամբ ես չեմ, մեր ամբողջ թիմը մասնագիտական տանում է եւ այդ հարցը այնտեղ ներկայացնում է բարձրագույն դատական խորհրդում, ընդ որում հրապարակային, ասել որ բոլորը մերժվում են, այդպես չի, մենք ունենք արդեն հենց մեր բողոքներով, մեր միջնորդություններով դադարեցումներ դատավորի լիազորությունների, մեկը էթիկայի նորմ է խախտել, ունենք նաեւ ուղղակի չի դադարեցվել, բայց նկատողություն, նախազգուշացում է ստացվել, դա էլ է լուրջ առաջընթաց, որտեղ դատավորը մի անգամ նախազգուշացում, խիստ նախազգուշացում, հետո դուրս կմղվի, սա ին վերջո, երբ որ ես տանում եմ բարձրագույն դատական խորհուրդ գործը որպես նախարար, իմ խնդիրը դատավորին հերացնելը չի, իմ խնդիրն է բերել ազդակ, որ եթե դուք օբյեկտիվ օրենքի տարին համապատասխան չաշխատեք, լինելու է հետևանք, հետևանքը նախարարը վարույթը սկսելու է, բարձրագույն դատական խորհուրդը որոշելու է, սա արդեն առողջացման ճանապարհ է, սա վեթինգը չէ այն այն տեսքով, որով մարդիկ սպասում են, բայց սա առողջացման ճանապարհ է, իմիջիայլոց ես հիմա չեմ ուզում արդարացնել որևէ կոռումպացված մարդու, նույնիսկ իմ ասած օրինակ այդ կոռուպցիոներներից մեկը, եթե միջև կյանքի վերջ մնա դատավոր, բայց այլևս սխալ չանի, այլևս սխալ դատավճիռ չկայացնի, ու մենք իրեն այս կարգապահականներով զգաստացրած պահենք, որ ինքը արդար դատավոր լինի, ես իհարկե ցավոտ եմ հնչում, բայց նույնիսկ դա է ավելի ընդունելի, քան մենք սկսենք ինչ որ հիշելով կամ իմանալով ինչ որ բաներ ոչ հիմնավոր բողոքներ տանել բարձրագույն դատական խորհուրդ։ Մի քիչ երկար պատասխանեցի, բայց ես հարցին դժվարակարճ